Գրացական ռադիոյեթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը՝ Բարև ձեզ, Եստա Թեվարակելյանն եմ։ Այսօր աղավարում հյուրընկալել եմ Մուրացան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժական Տիվ 2 կլինիկայի ղեկավար բժշկական գիտությունների թեկնածու բժիշկ Մարիտ Արակչյանին։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք ալերգիա դեսնել։ Այդ երևովս վստահաբար կարող ենք ասել, որ վաղուց արդեն վիրուսներ, այսպես ասած, սեզոնայնությունը կորցրել են։ Եթե նախկինում մենք կարող ենք այս կամ այն, հա, սեզոնի մասին հենց ընթացքում խոսել, որ այս կամ այն վիրուսը ավելի ակտիվանում է, հիմա կարծես թե ամբողջ տարվա ընթացքում սրանք շատ ակտիվ են, մասնավորապես այս վերջին շրջանում բավական շատ ենք այս մասին խոսում։ Խնդրում եմ ասեք արդյոք իսկապես այսքան շատ են, ինչպես ծրատվամիջոցներն են խոսում Ձեր պրակտիկայից ու Ձեր փոր այ իրականում ներկապահին հոսպիտալացված հիվանների քանակը պահպանվում է այն նույն բարձր թվերի վրա ուղղակի եթե համեմատենք տարեվերջյան ցուցանիշների հետ, ապա մի փոքր այդ հոսքի դեպի ընդունարան նվազել է եւ իհարկե հոսպիտալացումն ունելովս մի փոքր այլ տարիքային խմբի երեխաներ, որովհետեւ տարեվերջյան շրջանում ավելի շատ կրսքի հասակի երեխաներն էին, ոչ թե 2-3 ամսական, իսկ ներկա պահին արդեն ավելի շատ 1 տարեկան եւ ցար խմբի երեխաներն են, որոնց մոտ ոչ թե բուն վիրուսային վարակն է, այլ կարծես թե նրա առաջացած բարդությունները, հետվանքները, թոքաբորբը օդիտների բронխիտների տեսկով կամ այն երեխաների խումբով ովքեր որ ունեն երկարատև տենդ, որ որը իր հերթին առաջացնում է խնդիրներ տանը գերակրման հեղուկների ընդունման հետ եւ դրա պատճառով երեխան դիմում է մայրը դիմում է բժշկի եւ երեխան հոսպիտալացվում է այդ անբավարար քանակի հեղուկների լրացման եւ բժիշկ կազմակերպման նպատակով հոսպիտալ։ Ա, և, եւ ներկապահին կարող եմ ասել որ իրօք մի քանի տեսակի վիրուսներ են շրջանառում եւ եթե տարեվերջին ավելի ակտուալ էր RSV վիրուսը որը հենց ախտահարում էր փոքր տարիքային խումբը թե պետք բոլորին ալախտ անում բաց հոսպիտալացման կարիք ունենային տարիք այն տարիքային խմբի երեխաները։ Ներկապահին ավելի շատ գրիպի վիրուսով պայմանավորված իվանդացության թվերն են բարձրացել։ Նաև կարծում եմ զուգահեռ գործ ունենք adeno վիրուսների հետ, ցույցը նաև metapneumovirusների հետ, որոնց Աвтоրոշումը ներկապահին կոնկրետ վիրուսաբանության իրականացման տեսանկյունից ունի միայն համաճարակաբանական նշանակություն, քանի որ կոնկրետ adenvirus-ների, rhinovirus-ների, bocavirus-ների, metapneumovirus-ների դեպքում բուժումը առանձնապես չի տարբերվում։ Այստեղ կարևոր է ասել, որ գրիպի վիրուսի բարակահամ ունենք այլ մտեցում, որով հետո ունենք հատուկ դիպպարատ, որը ուղղված է հենց գրիպի վիրուսի դեմ բժշկական նպատակով կիրառվող եւ նաեւ գրիպի առումով կարևոր է ունենալ ճիշտ համաճարակաբանություն, քանի որ հաջորդ տարի կարելի է օգտագործել այս թվերը ել ավելի բարելավելու կանխարգելման կործընթացը պատվաստումների առումով։ Կូវիդ ունենք։ Գարտեզիդ մասին դիքի են խոսում, որովհետև մենք բոլոր մեծ մոտ հոսպիտալացված երեխաներին ընդունելության ժամանակ կատարվում է արա կូវիդի արագ թեստ եւ վերջին երկու ամիսներին կոնկրետ մեր բաժանմունքում կարող ենք ասել, որ չենք ունացել հաստատված դեպք։ Իսկ այս վիրուսները, մեն գիտենք որ ամեն տարի կարծես մուտացիաի են, հա ենթարկվում եւ փոքրինչ տարբերվող էսպես դրսեւորում են ունենում։ Հիմնականում ինչպես են արտահայտվում։ Հիմնականում բոլոր շնչարական վիրուսներին տիպիկ կլինիկական նշանները կամ ախտանշանները նույնն են, սկսվում է գթահոսությամբ, գթով դժվարացած շնչառությամբ, միանում է կոկորթում, ցավ, ախորժակի անկում, թուլություն, հեղուկների եւ սննդի ընդունումից հրաժարում բարձր ջերմություն, որոշ դեպքերում, որոշ դեպքերում ջերմությունը այդքան բարձր չի լինում եւ ընդհանց կստանդարտ 5-7 օր է շնչարակային վիրուսների, որի ժամանակ օրգանիզմում առաջանում են հակամարմիններ, որոնք էլ հենց ունենում են արդեն հիվանդությունը սահմանափակող ազդեցություն եւ հետեւապես և, Այստեղ պատկերս ասել է այդ 5-7 օրը ապահովել երեխային բավարար քանակի հեղուկների ներմուծում, սննդի ներմուծում, որովհետև սնունդը իր 칼որիականությամբ եւս օգնում է, որը քսի երեխան ունենա ուժ պայքարելու եւ իհարկե ջերմիչացում։ Հիմնականում աճանշանային բուժումը բավարարելինում այս երեխաների խմբի մոտ կամ նրանց մեծամասնության մոտ կառավարելու հիվանդության ախտանշները, բայց իհարկե եթե 3-որից ավել արդեն կարիք է լինում intensive ջերմիչացման օրինակ ամեն 4 ժամը 1 երախամ febril ջերմում է 38.39 աստիճան եւ բարձր իհարկե տնային պայմաններում բուժում իրականացնելը այնքան էլ ցուցված չէ եւ ըստ դեպքում առաջնահերթ պետք է դիմել առաջնային բուժօգնությունն ին իրականացնող օգակին այսինքն տվյալ երախային կամ տվյալ ընտանիքին կծած մանկաբույժին կամ ընտանեկան բժշկին ով իրականացնի անհրաժեշտ երախային զննումը առանցքան դեպքում նաեւ որոշ գործիքային կամ լաբորատոր հետազոտություններ եւ արդեն արդյունքներից կահաված կգումարվեն որոշակի բուժման կգումարվեն որոշակի դեղամիջոցներ բայց կամ դեպքեր երբ որ ցուნობները խիստ տապողական են լինում mm -hmm. եւ հենց ջերմելու առաջին իսկ օրը դիմում են ասում են տարբեր հետազոտություններ խնդիրը կայանում նրանում որ առաջին իսկ օրը օրինակ կատարվում է ռենգեն քննություն երբեմն որը այնպիսի այնպիսի լսելի ֆիզիկալ տվյալներով ընդհանրաբար կարող ենք ասել որ այնտեղ լուրջ որոցի պրոցես չկա կատարվում է կրծքավանդակի ռենգեն քննություն հայտնաբերվում է ոչինչ այսինքն վիրուսի ինֆեկցիա ինչ որ փոփոխություն ցննել, որոնք լսելի չեն, բայց տանկացածիվան օրգանիզմում կարող են տեղի ունենալ եւ տեղ գտնել եւ այստեղ խնդիր են ունենում կամ դեր դիագնոստիկայի հետ կամ թեր դիագնոստիկայի հետ առնում որ եթե 5 օր հետո իրոք բժիշկը նորից աուսկուլտատիվ փորփոխություններ լսի որոնք այս դեպքում բնորոշ կլինեն օրինակ թոքի որու բի զարգացմանը չի բացառվում որ կարիք կլինի կրկնակի ռենգեն քննություն այսինքն առաջին օրերին արված հետազոտությունները ասել է սայնե որ հիմնավորված չեն մասնավորապես եթե նրան կողմից չեմ բժ식이 կողմից որը շատ ծնողներ ինքնակամ ինքնուրույն կատարում են այդ հետազոտությունները եւ քանի որ կոնտակտը լինում է հենց ռենգեմ բժշկի հետ, կարծես թե արդեն կամ հանդեստանում են ախտորոշումից կամ ենթակառակը փորձում են ինչ-որ հետագա քայլերի դիմել Առաջին օրերին իհարկե տեղյակ պահել տեղամասային մանկաբույժին կամ այն մանկաբույժին ու հետ կոնտակտի մեջ են գտնում։ Միան նշանակ կարելի է եւ պետք է որբիսի մանկաբույժը արդեն իր մտքում ունենա, որ ես երախան հիվանդ է եւ գուցե կարիք լինի հետագա հսկողությամ, ոչ թե գուցե ամենայն հավանականությամ կարիք կլինի երկրորդ, երրորդ օրը աիցելել ժշկի ֆիզիկական զննություն անցնելու համար խոսքը չի գնում այն փոքր դեպքերի մասին, միշտ դժվարը բժիշկինը լավ խոսալ ընդհանուր բոլորի մասին, բայց խոսում ենք մեծամասամբ դեպքերի մասին այսինքն էլ բժշկին, բայց կարող են լինել դեպքեր, երբ իրավիճակը հենց առաջինիսկ ժամերից, ասենք, կոնտրոլի տակից դուրս է գալիս, կապված նրա հետ, որ երեխան փոքր է կամ ունի քրոնիկ հիվանդություններ կամ որևիցե իրավիճակը որը շտապ միջամտության կարիք է պահանջում, այս դեպքում գիտեի հարգել են մենք մի կողմ։ Մյուս դեպքում կարելի է այցելել երկրորդ, երրորդ օրը բժշկի համոզվել, որ տվյալ բահին բացի վիրուսին բնորոշ ախտանշանային թերապիայից այլ բանի կարիք չկա եւ շարունակել հսկվել եւ մնալ կոնտակտի մեջ բժշկի հետ։ Ամենակարևորը որ ցնողներին կուզանամ խորհortալ, որ շատ արդեն 5-րդ, 6-րդ օրը չ ոգեավորվեն այն փաստով, որ երեխան այլավուսի չի ջերմում եւ 20-ը արդեն վերադարձնել երեխային ամբողջապես ակտիվ կենս ակալպի, այսինքն նույն հիմնականում են, ծնողները շփվելիս լսումը ծառան թե երկու ճերմից տարանք դա պարտեզ երկու ճերմից արդեն նուղորթեցին դպրոց։ Այս դեպքերը իհարկե վտանգավոր են, որտեղ երեխանը արժեք առողջացած ապակինված չէ եւ ցանկացած այլ վիրուսի հետ կոնտակտ կարող է եւս ծերել կրկնա վարակների կամ նույն վարակի կրկնակի դիմասավորումների կամ հիմք դառնալ բարթությունների զարգացման ավելի ապահովը 7 օրվա ընթացքում երեխայի գտնվելը տնային պայմաններում շրջապատված հոգատարությամ բարուար քնակի հեօգնալով առողջ սննդով որը որ տան պատրաստված սնունն է եւ իհարկե մաքսիմալ այդ ատանումներից ջերմաստիճանային ցերմստ ճանային ցերծ մնալով ոչ շատ գերտակացումներ ոչ շատ ցառեցումներ մասնավորապես այս դրոցների վերաբացումը եւ ավելի ակտիվ հա երեխաների այս կամ այն փակ տարածության մեջ հավակվելը ցույց տվեց որ ավելի շատացան դեպքերը թե այն ամներ բարթարացված էր վիրուսային պայմաններում վերսկսել աշխատանքը։ Ահա իհարկե այստեղ պետք է ասել, որ գործունեությունն են տեսչությունները, որոնք հավակում են ամենօրյա ռեժիմով հետազոտության արդյունքներ, դիմելիություն, հոսպիտալիզացիաի թվեր եւ նրանք ավելիքան գնահատում են այս իրավիճակը եւ երբեւս ծուսանիշները հասնում են այն ծուսանիշներին, որոնք արդեն հիմք են հանդիսանում էպիդեմիա հայտարարելու համար, որից ելնում է նաեւ դպրոցների փակումը, անցումը օնլայն ուսուցման դա կատարվում է այս հենց ակտերի կամ իրավական նորմերի վրա հիմնված, այսինքն մենք եւ դուք չենք կարող գնահատական տալ կամ կարող են գնահատական տալ միայն այս սեկտրին, որը որ սեկտորի մակարդակով, որը որ մենք տեսնում ենք օրինակ դուք Ձեր շրջապատում ես իմ բաշխանություն կամ մեր հիվանդանոցում մեր գույ체 հայաստանի հանրապետության միջավիճակը այլ է եւ կարող է ինչ-որ մի մարզում ավել քանակի հիվանդանոցը բան չարդվել 1-ալ մարզի ավելացած հիվանդության մակարդակով եւ գումարային տիվը չբարバラրի ըն찬ուր այո նմանատիպ որոշումներ կայացնելու համար։ Կոնկրետ կարող եմ ասել, որ արդեն բարձր դասարաններում դասերը վերսկսվել են եւ կարծես թե մոտակա 1-2 շաբաթնել անցել է արդեն այդ գործընթացից եւ չեմ կարող նշել, որ կա տենց հստակ ավելացած դիմելություն ընդհակառակը կարծես թե կոնկրետ այս վիրուսների ակտիվությունը կ Կամ, ստաբիլ մակարդակի վրա կամ եթե ավելի այսպես լավատես լինեն գուցե եւ նաեւ մի այդ, փոքր նվազման են գնում եւ եթե նոր ինչ-որ մի վիրուս չխառնվի այս եղած վիրուսների mix-ին, որովհետեւ կարծես թե տարիվ վերջին ունեցանք շատ մեծ peak տարբեր վիրուսների համատեղ ներ խոժման այսպես այդ թարքետային խում, որը որ ցիմունիզացված երեխաներն էին և կարծես թե բոլոր անկալները հիվանդացան եւ սպահին արդեն նոր ալիք դեռ եւս նու կալի ասել չունենք Ասովորաբար մանավանդ հենց այս տարիքում, հա, Պարտես հաճախող երեխաների, դրոծ հաճախող երեխաների դեպքում ալիքներն աշխատում են այս կոմային տարբերակները, վիտամինային կոմպլեքսներ, այստեղից այնտեղից այս լսած, հա, տարբերակներով փորձում ենք կանխարգելել, հա, հնարավոր վիրուսային կալումը։ Որքանով են դրանք արդարացված եւ ինչ տարբերակներ կառաջարկեք հնարավորնս զերծ մնալու։ Բացի կոնտակտների, այսպես հնարավորնս սահմանափակումը։ Կան աշխատող տարբերակներ, որոնցից ամենակարևորը այն է, ինչը նշեցիք բացիով մտքին կոնտակտների սահմանափակումը մնացած բոլոր միջոցները դեռ կախառնվել համփոփելու սահմանափակումը ասել որ կովիդի տարածurchանում երբ մենք ապրեցինք եւ հիմա էլ շարունակ մենք ապրել այս տարածurchանում մենք ունենայինք բավականին լավ ներմուծված օրենքներ որոնք որ բոլորը շատ սրբորեն պահպանում ենք որովհետեւ հասկանում ենք որ հիվանդանալու դեպքում հիվանդանության ընթացքը կարող է լինել անկանխատեսելի եւ իհարկե լուրջ հանդարտվել ենք ննանալ նայեւ եթե ոչ մեր ապա մեր մտերումների հարազատների շրջանում ովքեր մեզանից ավելի տարիքով մեծ են կամ խոցելի հիվանդության համար խմբային են թե պետ և, Իրականում ընդհանր կան կանխատեսելներ նաև մեր տարիքային խմբում նաև առողջ մասն կար շրջանում կամ այսպես ասենք հա այո որը փթեվ լիարժեք առողջներ երևի թե չկան կան ոչ լիարժեք թազոտվածներ այո եւ իհարկե այդ ժամանակ շատ ավելի լուրջ էինք վերաբերվում այդ ամենի ներկապահին ես ինքս նկատում եմ որ թե ես թե իմ շրջապատի մարդիկ ավելի թուլացրել են այդ ուշադրությունը բայց ինչոր չափով մնացել են ինչոր չափով մնացել է այո հի ե հարկ էս կանխարգելիչ միջոցառումները ամենալավագույնն են լավագույնը լավագույններից վիտամինային կոմպլեքսները ճունան ապացուցված կան հակահարքելի նշանակություն Հակավիրուսային դեղերը, դրանք հեշապես Հակահարցային դեղերը եւս ճունան այն հակավիրուսային մասենք խոսում, որոնք որ կարծես թե ուղղված են ընդհանուր բոլոր վիրուսների դեմ կամ այսպես կոչված հենց հակավիրուսային օրգանիզմի սպეციფიկ ինտերֆերոնային այս պաշտպանական մեխանիզմը, որը փորձել են տարբեր դեղորայական ինքեցներ վերարտադրել դերողորայքի տեսկով եւ շատ հաճախ բժիշկները երբեմն նշանա կոման են երախաներին երախանալի շրջանում մոմիկների քթի կաթիլների տարատեսակ հաբերի տեսկով Ես սկեպտիկ եմ մտանում այդ հարցին, որովհետև հետազոտությունները խիստ փոքր են իս զահմանափակ են եւ որевеից է լուրջ ասոցիացիայի կողմից նա կլինի եվրոպական, տարբեր ասոցիացիաներ, ամերիկյան, ավստրալիական այն ասոցիացիաները, որոնց բուժական մոտեցումների հիմքում դրված են ապացահեն բժշկությունը, պատկանող հետազոտությունների վերլուծությունը եւ այդ պրոտոկոլների դրման վրա աշխատում են մեծ խմբեր, այդ այդ դեգորակները ներառված չեն։ Եվ ես իմ փորձով շատ սխալ կգտնվեմ, եթե դեմ կանգնեմ այդ մեծ հետազոտական եւ ապահով ծառայությանը եւ ասեմ, որ չէ գիտե իմ փորձը այսպիսինն է, ինչը շատ հաճախ տեսնում ա, ասղջ, ենք, այո, ես իհարկե ծածուցված չէ, բայց ես նշանակում եմ եւ ունեմ դրական փորձ, եթե նմանատիպ արտահայտություն եմ լինում, ապա արդեն դա մի փոքր ներքա դարաշրջանում լուրջ չի անցալվում եւ այդ օրերին որը կիրառելի չեն։ Նու կիրառվում են հիմնականում post-sovietական երկրներում հավականին լայնորեն, որ որտեղ ծնողները ունեն այդ մտածողությունը եւ փորձում են ամեն ինչ անել կանխարգելելու համար, նույնիսկ կանխարգելիչ նպատակով նշանակել եւ ստանալ հակաբիոտիկներ, ինչը մեր հասարակության մյուս ցավոտ կողմն է եւ նորից նույն այդ ավելորտ հետազոտությունները, ավելորտ հակաբիոտիկները, ավելորտ բժշկները ն շատ հաջող երախայի հետ երբ Ինքսես ինձ համար մտածում եմ որ շատ հաճախ եթե մենք դիմենք մի բժշկի այդ բժիշկը ունի նշանագի 4-ից 4 անունից ավել դեղորայք մենք սկսենք ինչ որ մտածալ որ մենք շատ լուրջ իվանդ են կամ սկսենք mm -hmm. ինչ որ կասկածանքով վերաբերվել այդ նշանագումներին բայց ցանկացած միջին ստանդարտ մանկաբույժի դիմած երեխա սուր շնչարակային վիրուսով այդտեղից դուրս է գալիս 4-5 անունի նշանագումով որոնցից մի մասը կարելի է վստահաբար ֆիլտրել և չբերել օրգանիզմի վրա դեղորայքային ավելոր ցանաբեռնված համ մասնավորապես նորից ու նորից ոսում եմ հիշատնել բադերի կամ բիոակտիվ հավելումների վտանգավորության մասին, որով դեպի հիշենք, որ նրանք երկիր ներմուծվում են միայն սննդիտեսչության վրա հսկողությամբ եւ նրանք չեն հանդիսանում դեղորայքային դիպարատներ, իսկ Իմ մեծ ամերիկյան հետազոտություն հուշում է ում, որ երախանելի շրջանում լյարդի ախտահարումների մեծ մասը հենց այդ բիոակտիվ հավելումների չհիմնավորված եւ անտեղի ուլայնորեն ղիրառության հետեւանքն է։ Արդյունքն այն է, որ եթե տվյալ թեորայքի վրա գրված է բիոակտիվ հավելում կամ հոմեոպաթիկ դիպարատը այս դեպքում իհարկե ես խորհուրդ չեմ տա այս խումբը օգտագործել երախաների բժիման համար։ Ոուսում որպես էսպես ամփոփում, հա հաղորդման, կարևոր սննդային սննդամթերքներ, կարևոր էսպես քայլեր ունենք տնային միջոցներից է թե եր հնելիքներ եւ այլն, որոնք կարելի է մի փոքր ավելի ավելացնել սննդակարգում, հնարավորինս էսպես ասած որպես կանխարգելիչ, հա, որտեղ մենք շատ սիրում ենք այս բառը խաղը, հա, որպես կանխարգելիչ մեթոդ։ Ինչ կայլ օգտագործել, շատ հաճախ օգտագործում են գիտրոն, մեղր եւ այլն, էսպիսի բաներ ընտանեկան բժշկական espèce կարելի անել թե ոճ։ Մենք ապասում մեղրի մասով, որ մեղրը կոհրենյան կամ մեծ հետազոտությունների ճեմարան, որտեղ որ ամեն մի հիվանդության մասին հավակված են անգլիական ճեմարանը եւ հավակված են բոլոր այն ապացուցան հետազոտությունները, որոնք կան եւ մեղրի մասով ուզում եմ ասել, որ հազարի ժամանակ մեղրը ունի բաց է բույծ ավել արժունավետություն, երախանալի խម្բում հենց հազարի բժիշկան առումով, այսինքն մեղրի օկտագորձումը, եթե երեխա Կան, մեկ տարեկանից բարձր է եւ ցունի ալերգիա մեղրի նկատմամբ, կարելի է գիրառել, որովհետեւ վտանգ այդտեղ չկա եւ կարելի է օգտագործել թե հազարի բժիշկան համար եւ թե որպես ուղագի, որպես քաղցրացնող, ինչ որ միջոց ամբելիկին, քանի որ այդ շրջանում յարախանելը շատ հաճախ նաեւ سنնդիցեն հրաժարվում եւ արյան մեջ ունենում են գլյուկոզայի անկում այ հիարքե հերողուկները մեծakanak կարելի է կիրառել ես առանձնապես շատ կողմ չեմ կոնկրետ թե այն սուրճի մասին բնականաբար չենք խոսում, բայց թե այմեջ նույնատիպի սուրճի մեջ արկա ազդող կոֆեինին համաժեք նյութեր կան եւ մենք շատ սիրում ենք հենց ոչ մի չի անգամ մի տարեկան հասակը թեյ ներմուծել երեխայերացում, որը ելի ճիշտ չէ, որովհետեւ բոլոր կողմակերպացումները, որոնք որ ունենք սուրճի ժամնակ, օրինակ, եթե ծնողին առաջարկես սուրճ տալ, ինքը լուրջ չի վերաբերվի դրան, բայց թե այժմանակ անպայման չի հրաժարվի թեից։ Կարծում եմ, եթե գալիսան այնից, որ սովետական ժամանակաշրջանում այդ թերը լավը չէին vorakapes եւ ցույն էին այդպեսի ուժեղ աստեցություն, բայց ներկապահին են թերը, որոնք արկայն շուկայում կարծում եմ բավականին vorakial են եւ menkhel մեր վրա կարող ենք անգամս գալ թե տախի քարտի քաղծությունը թե անքնություն առաջացնելու աստեցությունը։ Այսինքն թերի հետ պետք է զուշ լինել։ Պատրաստալու դեպքում թերմելը շատ կար ժամանակով անել, ավելի շատ կարծես թե ինքը լինի ջուր այսինքն այ այո կարելի ավիշադ ջուր օկտագորցալ հեղուկն է բոլոր ըստ տարիքային խմբի հեղուկն է եթե երախան ունի լուծ կամ փսխում այս դեպքում օրալ ռեգիստրացիայի համար նախատեսված հեղուկն է որոնք վաճառվում են պատրաստի տարբերակով եւ կարելի է եւս ներմուծալ ռացիոն, որպեսզի երեխան չջրազրկվի, մանավանդ եթե երկար ժամանակ ջերմում է եւ հրաժարվում է հեղոքների եւ սննդի ընդունումից։ Երևի թե սանդղակը պետք է լինի առ ջուրամարս, բայց դեֆիցիտային չլինի սպիտակուցների առումով, որովհետեւ այդ սպիտակուցները մանավանդ հիվանդ ժամանակ շատ պետք են օրգանիզմին նիև կալորիաներ են պետք, էներգիա է պետք, որովթե երեխան կարիք ունի պայքարելու, իսկ բոլոր տեսակի այդ պայքարի ընթացքում ջերմությունը, շնչառության հաճախացումը եւ այլ գործընթացները էներգատար են։ Էնպես որ առողջ ցնուն Այո, մանած երեխայի համար առողջ ցնուն դառա թերուկներ տնային ռեժիմ, ստաբիլ ջերմաստիճան դա բոլորի հիվանդ ժամանակ, իսկ անհարգելելու համար երեխային պետք է կոփել։ Մհմ, ամենակարևորը։ Շնորհակալ եմ շատ, Ձեր լրադիոսողներ, ազդուտի թվներ, ձեզ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ տեղավորում հյուրընկալել էի Մուրացյան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժության թիվ 2 կլինիկայի ղեկավար բժշկական գիտությունների թեկնածու բժիշկ մանկաբույժ Մարի Տարակչյանին։ Ես Տաթևարակելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, հանդիպելու ենք նաեւ մի շափած զտտացություն։